Շուտով ցանկում ինչպես տեսանք Հայկոն եւ Անահիտը, ինչպես եք վաղուց ձեզ չեմ տեսել։ Շատ լավ։ Հայկո, դու այցելել ես այստեղ, որպեսզի տեսնես ինչ ծաղիկներ պետք է գնես նվիրես Անահիտին։ Ես ասեմ, ուրեմն սենց մի հատ թարս բան է ստացվել, որովհետեւ ես Միլանի սրահի կողքին մենք ես ու Անահիտը տուն ենք գնել, իսկ Անահիտը ծաղիկներ շատ է սիրում, այնպես որ Դա նորություն է, բայց քանի որ առաջին նորությունը իմացանք, միգուցե կամոբլոգ ժամանցի շրջանակներում երկրորդ նորությունն էլ ասեք ամառվա հետ կապված։ Դե սպասում ենք։ Սպասում եք, իսկ գիտեք, ես գիտեմ, որ ոչ թե ես գիտեմ, այլ ասում եմ, որ արդեն ամռանը տղա է պարգևելու Անահիտը, ձեզ անունը որոշել եք։ Անունը դեռ չէ, դա աստված ոնց որ ասում են, ամեն ինչ նորմալ երեխան գալույս աշխարհ, մենք արդեն կմտածենք ինչ անուն կդնենք։ Անա, ես արդեն պատկերացնում ինչ մեծ բուկետ ես դու այդ օրը նվեստանալու։ Հենց կողքի, տան կողքի սրահից, դե սպասենք ամ բուկետներ։